Ռոբերտ Քոչարյանը հրաժարվել է պատգամավորական մանդատից։ Հայաստան Դաշինքի վարչապետի թեկնածու Ռոբերտ Քոչարյանը հրաժարվել է պատգամավորական մանդատից։ Այդ մասին Քոչարյանը հայտնել է Facebook-յան գրառմամբ, որը ներկայացնում ենք ձեր ուշադրությանը։ Այսօր Հայաստան Դաշինքի պաշտոնական ներկայացուցիչ Արամ Վարդևանյանը կենտրոնական ընտրական հանձնաժողովին ներկայացրեց պատգամավորի մանդատից հրաժարվելու իմ որոշման մասին դիմումը։ Այնպես է ստացվել, որ ժամանակին եղել եմ թե Արցախի, թե Հայաստանի խորհրդարանների պատգամավոր, սակայն բնավորության կերտվածքով միշտ հանդիսացել եմ գործադիր իշխանության մարդ։ Համոզված եմ, որ հիմա ավելի ճիշտ է տեղս զիջել թիմակիցներիս, որոնցից յուրաքանչյուրը վստահ եմ լավ պատգամավոր է դառնալու։ Այս քայլով նաև իմ համաձայնությունն եմ հայտնում հազարավոր թիմակիցներիս, որոնք ինձ են փոխանցել այդ կարծիքը, որ Արցախի Հանրապետության և Հայաստանի Հանրապետության նախագահի պաշտոններից հետո չպետք է գայթակղվեմ պատգամավորի մանդատով։ Վերջապես, ինձ ձայնի էին տալիս որպես Դաշինքի վարչապետի թեկնածու։ Միևնույն ժամանակ, հարկ եմ համարում շեշտել, որ ազգային ժողով իմ չգնալը չի նշանակում դուրս գալ պայքարից, ֆրակցիան Դաշինքի ներկայությունն է ԱԺ-ում, իսկ ես շարունակում եմ մնալ Դաշինքի առաջնորդը և ամենօրյա հետևողական աշխատանքով նպաստելու եմ մեր սպասվելի հաղթանակներին, վստահ եմ ամեն ինչ լավ է լինելու։ Հիշեցնենք, որ Հայաստան և պատիվ ունեմ Դաշինքների զարթոնք և հայոց հայրենիք կուսակցությունները հունիսի 20-ի արտահերթ խորհրդարանական ընտրությունների արդյունքները բողոքարկել էին սահմանադրական դատարանում։ Սահմանադրական դատարանը ուժի մեջ է թողել կենտրոնական ընտրական հանձնաժողովի որոշումը։ Այսօր երեկոյան սահմանի երասխի հատվածում ինտենսիվ փոխհրաձգություն է ծավալվել։ Հայկական կողմից զոհեր և վիրավորներ չկան։ Պաշտպանության նախարարություն։ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարությունը հայտարարություն է տարածել, հայտնելով սահմանի երասխի հատվածում ինտենսիվ փոխհրաձգության մասին։ Հուլիսի 19-ի երեկոյան ադրբեջանական զինված ուժերը հերթական անգամ սադրիչ գործողությունների են դիմել, մասնավորապես ժամը 18:40-ից սկսած ադրբեջանական ստորաբաժանումները տարբեր տրամաչափի հրաձգային զինատեսակներից կրակ են բացել հայ-ադրբեջանական սահմանի երասխի հատվածում տեղակայված հայկական դիրքերի ուղղությամբ, ինչի արդյունքում ծավալվել է ինտենսիվ փոխհրաձգություն, հայկական կողմից զոհեր և վիրավորներ չկան։ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարությունը խստիվ դատապարտում է ադրբեջանական կողմի հերթական սադրանքը և նախազգուշացնում, որ ցանկացած նման գործողություն արժանանալու է հայկական կողմի կոշտ արձագանքին։ Իրադրության սրման ողջ պատասխանատվությունն ընկնում է ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարության վրա, ասվում է պաշտպանության նախարարության տարածած հաղորդագրության մեջ։ Քաջարանի համայնքապետն առևանգման հոդվածով ևս ամբաստանվում է։ Քաջարան համայնքի ղեկավար Մանվել Փարամազյանը, որը հուլիսի 10-ին կալանավորվեց ընտրակաշարք ստանալու մեղադրանքով, անցնում է քրեական մեկ այլ գործով ևս։ Փարամազյանին մեղադրանքի առաջադրված այն բանի համար, որ նա հաշվեհարդար է տեսել իր հորը Վրեժիկ Փարամազյանին հարվածողի նկատմամբ։ Ըստ դատալեքս դատական տեղեկատվական համակարգի, Փարամազյանը հորը հարվածողին Շավարժ Մարգարյանին ցուցադրաբար պատժելու և իր հեղինակությունը վերահաստատելու նպատակով կազմակերպել է խմբի կողմից նախնական համաձայնությամբ բռնության գործադրմամբ Մարգարյանի առևանգումը։ Մանվել Փարամազյանին մեղադրանքի առաջադրվել ՀՀ քրեական օրենսգրքի 38-131 հոդվացի 2-րդ մասի առաջին կետի հատկանիշներով մի խումբ անձանց կողմից նախընտրական համաձայնությամբ խաբեության վստահությունը չարաշահելու, բռնության կամ բռնություն գործադրելու սպառնալիքի միջոցով մարդուն գաղտնի կամ բացահայտ առևանգելը։ Բացի համայնքապետից, գործով ևս 4 անձ է ամբաստանվում՝ Լևոն Համբարձումյանը, Խորեն Միրզոյանը, Բաբկեն Համբարձումյանը և Մարատ Ստեփանյանը։ Նրանց նկատմամբ խափանման միջոց է ընտրվել ստորագրությունը չհեռանալու մասին։ Գործը մակագրվել է Սյունիքի մարզի ընդհանուր իրավասության դատարանի դատավոր Բորիս Բախշյանին։ Առաջին նիստը նշանակվել էր հուլիսի 14-ին, սակայն ըստ դատալեքսի հետաձգվել է պաշտպաններից մեկի դիմումի հիման վրա։ Հերթական նիստը այսօր էր, սակայն կրկին հետաձգվեց պաշտպաններից մեկի արձակուրդի մեջ գտնվելու պատճառաբանությամբ։ Հիշեցնենք, որ հուլիսի 7-ին Մանվել Փարամազյանին մեղադրանք առաջադրվեց ՀՀ քրեական օրենսգրքի 38-178 հոդվացի խարդախության օժանդակելը կամ կազմակերպելը 311-րդ հոդվացի կաշարք ստանալը և 154-2 հոդվացի ընտրողներին կաշարք տալը և կաշարք ստանալը ընտրությունների ժամանակ բարեգործության արգելքի խախտումը կամ ընտրողի ազատ կամքի իրականացմանը խոչընդոտելը հատկանիշներով։ 4 օր անց համայնքապետը կալանավորվեց։ Ինքը տենա կամ իրա մանգլավիկները տենան։ Ուրեմն, սիրելի ինքներ, ես չեմ հասկանում, այսքան ժամանակ էս հայ ժողովրդի իրավունքները խախտվել ա, թե բանկով, ամեն ինչով խախտվել ա, Արման Թաթույանը հենց բռնում ա այն
Հանրապետական ենթաշառակերների փոչը, որ իրանք սաղուրը խաբե բայցան, բյուջեից փող են գործել, իրանք երկը բանից համայնքից փողեր են գողացել, ամեն ինչ արել են, այս խեր ժողովուրդն էլ տուժվում է։ Ես այսքան ժամանակ, ես 31 տարի է, ես մարդու իրավունքներից միշտ զրկված եմ ապրել, Արման Թաթույան չեմ տեսել։ Մարդիկ կան, հարցեր են բարձրաձայնել, բաներ են արել, միջև գլխավոր դատախազին, միջև դատարանների դռները, բան ընկել են, այդ հարցերը որ լուծեն, Թաթույանը ոչ մի արձագանք չի տվել, հենց մի հատ հանրապետականից կամ այն բարգավաճից կամ այն մնացածից չեմ իմանում, ինձ չեն էլ հետաքրքրում, դրանց մի հատ խաթերի մեկը կպնում, վերջ, Թաթույանը հիշում է մարդու իրավունքները, սյո, ինքը դառնում է մարդու իրավունքների պաշտպան, լավ մի երկու հատ ոչխարի պաշտպան ես դու, ոչ թե մեր ժողովրդի պաշտպան ես, մի հատ մտի մի հատ գյուղ, ասա ժողովուրդ ջան, ես կա ժամանակ ձեր իրավունքները պաշտպանվել, ոտև է ժողովրդը կրթություն չի ստացել, չի հասկանում դա որն է, դա նայա, բանկը իրավունք չունի մարդու տունը ցախի, քանի որ էդի ժառանգական ստացել է, բանկի իրավունք չունի մարդու վրա տոկոս ավելացնի, քանի որ ուշացրել է, բանկի իրավունք, ակրան իրավունք չունի 5 տարվա ժամկետով մարդու իրավունքներն է խախտվում, հա, թվարկում եմ ես, ժողովուրդ ջան, դուք լսեք, եթե մի հատ բան սխալ եմ ասում, ասեք սխալ եք ասում, մարդի ակրան իրավունք չունի 5 տարի ժամկետով, 5 տարի ժամկետով մարդուն արգելանք դնի, որ ինքը բանկի չկարնա փոխանի, ուրեմն յուրաքանչյուր հայ, յուրաքանչյուրի հարևան կլինի, բարեկամ կլինի, հարցրեք էլ, հարցրեք, ասա ցանկություն կունենայիր, թե կուզենայիր, որ բանկը 5 տարի չներ, ներ 2 տարի, մարդու իրավունքները հենց այդտեղ խախտվում, մարդու իրավունքները խախտվել այն ժամանակ, որ քյասիպ տղերքը գնացել են ծառայության, պորջի տղերքը չեն գնացել, մարդու իրավունքները խախտվել են հատ պրիմիցիլ բաներ եմ ասում, որ բոլորի մոտ էլ եղած կլինի, դուք կհաստատեք, մարդու իրավունքները խախտվել է ռեստորանում, էնի լավն է, էտի վատն է, մարդու իրավունքները խախտվել է խանութում, այդ լավ ապրանքը տալիս են հարուստին, վատը տալիս են քյասիբին, քանի որ ինքը քյասիբ է, մարդու իրավունքները խախտվում է փողոցում, հարուստի երեխա է, քյասիբի երեխա է, Թաթույան, այդ հարցերին դու լուծում չես տալի, դրել ես կաշառակերներին կամ թալանչիներին, սես փեշերդ փռել ես պահում ես, ախ դու պատկերացնում ես, որ հանկարծ ու հանկարծ քեզի ոչ մեկ չի կարա փրկի ժողովրդի դեմը, ինքնաբուխ հավաքանենք, մարդու իրավունքների գլխավոր դատախազով, մատախազով, քեզ էլ մանով սենց փաթեթավորը կշպրտենք կենքում, կետա ձեր տունը կնստես։